Ոստիկանությունը շարունակում է թմրանյութերի օգտագործման եւ անօրինական շրջանառության դեմ հետևողական պայքարը, իսկ նման դեպքերի բացահայտումը երբեմն ոչ միայն մասնագիտական հմտություն է պահանջում, այլև համագործակցություն պետական այլ կառույցների հետ։ Հենց այդպիսի փոխգործակցության շնորհիվ օրերս Հայաստան ապօրինի թմրամիջոցներ կրելու հերթական դեպքը կանխվեց։ Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների իրականացրած մաքսային հսկողության արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվան Ամերիկայի Միացյալ Նահանգներից միջազգային փոստային առաքման միջոցով Հայաստան ներմուծված շամպունի պլասմասե տարայում հայտնաբերվել է 3 պոլիեթիլենային փաթեթով փաթեթավորված ընդհանուր 37 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Փոստային առաքանու իրական հասցեատիրոջը հայտնաբերելու նպատակով ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների արդյունքում հոկտեմբերի 31-ին Նոր Նորքի առաջին զանգվածից մաքսանենգության դեմ պայքարի վարչություն բերման են ենթարկել որոնվող քաղաքացուն, որի անունը նախաքննության շահերից ելնելով չեն հրապարակում։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ, հանգամանքները պարզվում են, կատարվում է նախաքննություն։